Բարի երեկո, առաջինալիքի եթերում հայրուրի հիմնական թողարկումն է, օրվա թեմաների մասին նախամարով։ Ինչն է դարձել Նուբարաշենում աղիքային ինֆեկցիայի պատճառը, կապ ունի արդյոք եվրոպական բանջարեղենային վարակի բռնկումների հետ, պարզաբանումներ Հանրապետության գլխավոր վարակաբանից։ Եվրոպան ոչ մի կերպ չի կարողանում լուծել հանելուկը, բանջարեղենում վտանգավոր բացիլներ չկան, սակայն զոհերի և արակածների թիվն ու աշխարհագրությունը օրեցօր ավելանում է։ Ջերմուկը կես ժամում սպիտակել է, ուժեղ կարկուտը բզկտել է զբոսաշրջային հանգստավայրի սաղարթը, մեծ վնաս հասցրել կանաչ գոտուն։ Վերափոխված ջավախք, նորոգ ճանապարհներն ու ենթակառուցվածքները աշխուժացրել են կյանքը երկրամասում, հարավային Կովկասում առևտրային կենտրոն դառնալու ջավախքարերի երազանքը մոտ է իրականությանը։ Օդից կախված վտանգ, ինչ է կատարվում Էջմիածնի Չարենցի թաղամասում, այստեղ ապրում են սուր զգացողությունների սիրահարները։ Ինչպես է իրականացվում խնամատար ընտանիքներում մանկատան երեխաներին տեղավորելու պետական ծրագիրը, հայլուրի հետաքննությունը։ Նախագահ Սերժ Սարգսյանը այսօր հրաժեշտի հանդիպում է ունեցել Միացյալ Նահանգների դեսպան Մարի Յովանովիչի հետ, որն ավարտում է դիվանագիտական առաքելությունը մեր երկրում։ Դեսպանը շնորհակալություն է հայտնել հարաբերության ղեկավարին Հայաստանում իր գործունեության ընթացքում ջերմ և արդյունավետ փոխգործակցության համար։ Մարի Յովանովիչը նշել է, որ վերջին 3 տարիների ընթացքում հայ-ամերիկյան հարաբերություններում արձանագրվել է ակնհայտ առաջընթաց և ընդգծել, որ Միացյալ Նահանգները կարևորում է Հայաստանի հետ կապերի շարունակական խորացումը։ Նախագահ Սերժ Սարգսյանը բարձր է գնահատել դեսպան Յովանովիչի անձնական ներդրումը կողմ միջպետական հարաբերությունների զարգացման և խորացման գործում հաջողություններ մաղթել նրան հետագա դիվանագիտական աշխատանքում։ Նախագահ Սերժ Սարգսյանի հրավերով երկու շաբթի Հայաստան կայցելի Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մահմուդ Ահմադինեջադի գլխավորած պատվիրակությունը։ Սա Ահմադինեջադի երրորդ այցն է մեր երկիր, Իրանի նախագահ առաջին անգամ Հայաստանում էր 2007-ի մարտին, Ագարակում Իրան-Հայաստան գազամուղի առաջին հատվածի բացման հանդիսավոր արարողությանը մասնակցելու նպատակով։ Հետո արդեն նույն տարում հոկտեմբերին Երևան ժամանեց պաշտոնական այցով։ Քաղաքական բարձր մակարդակով շփումներից զատ Հայաստանն ու Իրանը լավ գործընկերներ են տարբեր բնագավառներում, մեր երկրի համար ռազմավարական բնույթի նախագծերից մինչև արևտատնտեսական և մշակութային կապեր։ Մի խոսքով հայ-իրանական գործակցությունը բազմաշերտ և բազմոլորտ է։ Համագործակցությանը նպաստում են նաև ամեն տարի երկու մայրաքաղաքներում գումարվող միջկառավարական հանձնաժողովի աշխատանքները։ Հայ-իրանական դարավոր բարեկամության նորորի զարգացումների մասին է պատմում Զարուհի Արզումանյանը։ Դարավոր հարևաններն արդեն 20 տարվա մտերիմ գործընկերներ։ Քաղաքական երկխոսությանը զուգընթաց Հայաստանն ու Իրանը երկու տասնամյակում աստիճանաբար հաստատեցին փոխշահավետ կապեր տարբեր ոլորտներում՝ էներգետիկա, տրանսպորտ, գիտություն, մշակույթ։ Մինչև այժմ իրականացված խոշոր նախագծերից են Իրան-Հայաստան գազատարը, Հայաստան-Իրան բարձրավոլտ էլեկտրահաղորդման առաջին և երկրորդ գծերը, Իրանը-Հայաստանին կապող Մեղրի, Շվանիձոր, Ծավ, Դարավան ճանապարհը։ Այս և իրագործման սպասող ծրագրերի հաջողության գրավականն ըստ իրանագետ Գարնիկ Ասատրյանի երկու երկրների փոխադարձ կարևորության գիտակցումն է։ Ինչքան Իրանը կարևոր է ռազմավարական նշանակությունը Հայաստանի համար, Իրանի ամրությունը, Իրանի կայունությունը այդ երկրում, Իրանի տարածքային ամբողջականությունը, նույնքան և ոչ ավելի պակաս կարևոր է Հայաստանի կայունությունը, Հայաստանի հայ հայկական պետականության կայացումը Իրանի համար։ Այսինքն այս երկու երկրները փոխկապակցված են շատ սերտորեն, երկու երկրների շահերը։ Այս էլեմենտը պետք է դառնա ինչպես Հայաստանի քաղաքական մտքի կարևոր տարրերից մեկը, այնպես էլ Իրանի։ Պետհամալսարանի իրանագիտության ամբիոնի վարիչի կարծիքով ժամանակն է, որ պայմանագրերում ձևակերպված նախագծերն ավելի մեծ արագությամբ կյանքի կոչվեն։ Օրինակ, այս պահին երկու կողմերը նախատեսում են կառուցել Հայաստան-Իրան էլեկտրահաղորդման երրորդ գիծը, Մեղրիի ՀԵԿ-ը, որը շահագործումից 15 տարի անց անհատույց կփոխանցվի Հայաստանին, Իրան-Հայաստան նավթամթերքի խողովակաշար ու պահեստարան, ինչպես նաև Իրան-Հայաստան երկաթուղի։ Իրանագետ Մհեր Բաղդասարյանի գնահատմամբ երկաթուղին երկու երկրի համար էլ ռազմավարական նշանակություն կունենա։ Երկաթգիծը միայն իմ կարծիքով չի սահմանապակվելու ուղղակի Հայաստան-Իրան կապելով, դա հանդիսանալու է ուղղակի կապող ուղակ ասիական երկրներից Հնդկաստանից մինչև Եվրոպա։ Եվ Հայաստանը տարածիկ երկիր լինելով մեծ օգուտ կարող է ունենալ։ Երկու հարևանների միջև ապրանքաշրջանառության ծավալը կազմում է տարեկան միջինը $200 միլիոն, և այս ցուցանիշը եռապատկվելու ներուժ ունի։ Կարող են առավել ակտիվ լինել նաև գիտակրթական կապերը, որոնց զարգացմանը նպաստում են օրինակ
Երևանի պետական համալսարանի իրանագիտության ամբիոնի տասնյակ իրանցի ասպիրանտները, հայ իրանագետները եւս գիտական ակտիվ գործունեություն են ծավալում։ Իրանագիտությունը Հայաստանի ամենազարգացած ճյուղերից մեկն է, Հայաստանի հասարակական գիտությունների բնագավառի։ Մեր դպրոցը այսօր միջազգային լանջանաչում ունի, մենք ունենք միջազգային պարբերականներ, որոնք լույս է տեսնում արտասահմանին, մենք ենք հրատարակում, դրանք արդեն բավական լանջանաչում են ստացել Իրանում։ Այն, որ Հայաստանը Իրանի համար վստահելի եւ շահավետ գործընկեր է, երկու տասնամյակում բազմիցս է ապացուցել, նշում է Մհեր Բաղդասարյանը։ Իրանի նախագահի այցով առավել պարզորոշ կդառնան համագործակցության հեռանկարները։ Չի բացառում նաեւ ստորագրվեն նոր փաստաթղթեր, նոր ծրագրեր, որովհետեւ իրականում Իրանը Հայաստանին դիտում է նաեւ որպես կապողուղակ արտաքին աշխարհի հետ եւ զարգացնել Հայաստանի հետ լավ հարաբերությունները, բնականաբար Իրանի ձեռնքում։ Այս տարի երկու երկրների բարեկամության 20-ամյակն է եւ հունիսի 6-ին երկու նախագահների հանդիպումը նաեւ 20 տարիների աշխատանքների ամփոփմանն է նվիրվելու։ Զարուհի Արզումանյան, Կարեն Գրիգորյան, Հայլուր։ Հակառակորդի տարածած լուրին թեի փրշփման գծում ադրբեջանցի խաղաղ բնակիչ է սպանվել, արձագանքել են հայկական կողմերը։ Արցախի պաշտպանության բանակի հերքումից հետո նոր սպառնալիքներով է հանդես եկել ադրբեջանի պաշտպանության նախարարությունը։ Պատերազմի բացահայտ այդ կոչերը մեկնաբանել է Հայաստանի պաշտպանության նախարարի մամուլի քարտուղար Դավիթ Կարապետյանը։ Այժմ, երբ միջազգային հարությունը մեծ ակնկալիքներ ունի կազանում կայանալիք Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպումից, Ադրբեջանի պաշտպանության նախարարության խոսնակը սպառնալից հայտարարում է, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի։ Հարևան երկրի ռազմական գերատեսչությանը հարկ է հիշեցնել, որ արկածախնդրությունը ճակատագրական է լինելու Ադրբեջանի համար։ Արցախի խաղաղասեր ժողովրդի նկատմամբ ագրեսիայի ցանկացած փորձ ավարտվելու է հակառակորդի ահռելի կորուստներով, զգուշացրել է Կարապետյանը։ Ղարաբաղյան հակամարտության մասին շատ ավելի մեղմ շեշտադրումներով է խոսել Ադրբեջանի արտգործնախարարը Վաշինգտոնում, Էլմար Մամեդյարովը ելույթ ունենալով ամերիկյան անվերլուծական հաստատություններից մեկի ամբիոնից պատասխանել է հարցին, թե ինչ է փոխվել Դովիլում երեք երկրների նախագահների հայտարարությունից հետո։ Նա ասել է, թե հավատում է փոխհամաձայնության հասնելու հնարավորությանը։ Atlantic Council-ը Brookings չէ, Հայաստանի արտգործնախարար Նալբանդյանը 10-ը առաջ ելույթ ունեցավ Վաշինգտոնյան Brookings առաջնակարգ հաստատությունում, իսկ Մամեդյարովին տրամադրեցին Atlantic Council-ը, որն ավելի համեստ վարկանիշ ունի ամերիկյան մայրաքաղաքի վերլուծական հաստատությունների ցուցակում։ Մամեդյարովի ելույթներն ընդհանրապես տարբեր են ադրբեջանցի շատ պաշտոնյաների մարտաշունչ հայտարարություններից։ Այս անգամ էլ արտգործնախարարը հիմնականում շեշտը դրեց խաղաղության ու ոչ թե պատերազմի Ղարաբաղյան հարցում փոխմբռնման հասնելու եւ Դովիլից հետո ձևավորված վիճակի թեմաների վրա։ Հավատում եմ, որ արկա է հնարավորություն փոխհամաձայնության հասնելու համար, եւ ավելի լավ է դա անել շուտ, քան թե հետաձգել, թե ինչ է հիմա փոխվել նախկինի համեմատ, կպատասխանեի այսպես. աճել է միջազգային ուշադրությունը հարցի հանդեպ, հարևաններին չեն ընտրում, եւ մենք պետք է ընդհանուր լեզու գտնենք, դա անխուսափելի է։ Ռուսաստանում կամ այլ երկրներում բնակվող հայերին եւ ադրբեջանցիներին հիմնականում հաջողվում է ապրել խաղաղ համակեցության պայմաններում, նշեց նախարարը։ Մամուլի ազատության շուրջ Ադրբեջանում տիրող անմխիթար վիճակի մասով հարցին Մամեդյարովը փոքրինչ տարօրինակ պատասխան տվեց, թե Facebook-ի եւ Twitter-ի դարում մամուլի սահմանափակումներն արդեն անհնար են։ Դժվար է ասել, ինչ կապ ունեն սոցիալական ցանցերը բանտերում ապրող ադրբեջանցի լրագրողների հետ։ Վերադառնալով Ղարաբաղյան հարցին, Մամեդյարովը կրկնեց հին երգը, թե Բաքուն համաձայն է Արցախի ինքնորոշման կարգավիճակին ադրբեջանի տարածքային ամբողջականության սահմաններում, ինչին Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչը պատասխանեց, որ Ղարաբաղի ինքնիշխանության թեման ընդհանրապես հակարկության ենթակա չէ։ Այնուամենայնիվ Բաքուն ընդունում է բանակցային սեղանին առկա հիմնարար սկզբունքները։ Ադրբեջանցի բարձրաստիճան դիվանագետը գտնում է, որ կարևոր է փոխվստահության մթնոլորտի ձևավորումը։ Confidence building measures, как вот меры по укреплению доверия, они очень важны. Հստակություն ամրապնդող քայլերը շատ կարևոր են, նրանք հետաքրքիր եւ սկզբունքային բնույթ ունեն։ Կարծում եմ, այդ ուղղությամբ պետք է հավելյալ աշխատենք։ Գիտեք, որ ժամանակին երկու անգամ Մոսկվայում Հայաստանի եւ Ադրբեջանի դեսպանները կազմակերպել են հայ եւ ադրբեջանցի մտավորականների այցելություններ Հայաստան, Ղարաբաղ եւ Ադրբեջան։ Atlantic Council-ից Մամեդյարովը գնաց պետքարտուղարություն, Միսկի խմբի հետ շարունակելու ենք աշխատել Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղղությամբ, հանդիպմանը նշել էր պետքարտուղար Քլինտոնը։ Հայկ Արամ Նահապետյան, Հայլուր, Վաշինգտոն։
Ջավախքը հարավային Կովկասում առևտրային կենտրոն, ջավախցիների այս երազանքը կարող է իրականություն դառնալ։ Թուրքիա-Հայաստան-Ադրբեջան ճանապարհները նորոգ տեսքով արդեն խաչվում են Ջավախքում։ Գործարարության համար մոտ ապագայում խոստումնալից այս շրջանում իր հայրենակիցներին ներդրումների կոչ է անում տեղի գործարարներից մեկը։ Ռուսաստանի հետ քաղաքական կապերի խզումը բացասաբար է ազդել նաև ջավախահայության վրա, սակայն մարզում ընթացող ենթակառուցվածքային ներդրումները լավ նախապայման են նոր ներդրումների և աշխատատեղերի համար և ամենակարևորը դրան նով կլուծվի նաև տարածաշրջանի հայապահպանության հիմնահարցը։ Հարավկովկասյան երեք պետությունների խաչմերուկ համարվող հայաբնակ Ջավախքում տնտեսական զարգացումն ու հայապահպանությունը դեռևս գերխնդիր է։ Մի փոքրիկ գործարանի գործարկումն անգամ զգալի փոխում է շրջանի երիտասարդության կյանքը, նրանց կապելով ծննդավայրի հետ։ Դուրս գնալու մասին ենք մտածում, թե ես գնանք Ռուսաստան աշխատենք, թե ես գա էլ չենք խզում գնանք, ստեղ ենք աշխատում։ Ու հերիքա փողը մենք բավարարում ենք դանով, շատ լավ է, գոյ ենք էլի։ Վրաստանի համար տնտեսական տեսանկյունից ռազմավարական նշանակություն ունեցող շրջանի հիմնախնդիրները վերջապես հայտնվել են իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Աշխարհաքաղաքական դիրքով Ջավախքով Թբիլիսի հասնելը տնտեսապես ձեռնտու է դարձել Թուրքիայի, Ադրբեջանի, նաև Հայաստանի գործարարների համար։ Վերջին 3 տարիներին նորոգվել է ավելի քան 300 կիլոմետր երկարությամբ ճանապարհ, եվրոպական չափանիշներին համապատասխան։ Համարյա թե նույն 2.5 ժամում մենք կարող ենք ախալքալագից և Երևան հասնել և Թբիլիսի հասնել։ Անտրամաբանական էր հատկապես, որ Հայաստանն օգտվում է Վրաստանով անցնող գազամուղով, և մեր երկիրը ԱՊՀ տարածքում համարվում է ամենագազիֆիկացվածը։ Մինչդեռ մի քանի տարի առաջ Ջավախքում մարդիկ երազում էին գազիֆիկացման մասին, այժմ ախալքալակը գրեթե 100%-ով համարվում է գազիֆիկացված, լուծված է նաև դպրոցների ջերուսման խնդիրը։ Գազիֆիկացման տեսանկյունից այժմ հերթը Նինոց Մինդայինն է, ասում է ՍԱՏԱԽ-ի ընկերության նախագահը։ Այս տարի մենք ունենք ծրագիր եւս 20 գյուղ գազիֆիկացնելու։ Ճանապարհների հարցը լուծվեց Ջավախքում, շատ սոցիալական հարցեր լուծվեց, գազիֆիկացման աշխատանքները ավարտվում են, պետությունը մեծ միջոցներ ներդրեց, խմելու ջրի հարցը գրեթե բոլոր գյուղերում լուծեց։ Այսօր հաջորդ փուլը դա ոռոգման ջրերի հարցի լուծումն է, որը շատ հրատապ է։ Նոր ուսումնական տարում ըստ երկու երկրների կրթության նախարարների պայմանավորվածության դպրոցներում կվերականգնվի նաև հայոց լեզվին հատկացվող դասաժամերի ծավալը։ Շրջանի զարգացման համար հիմնահարց է մնում աշխատատեղերի խնդիրը։ Նույնիսկ խորհրդային ժամանակաշրջանից մարդիկ արտագնա աշխատանքի են մեկնել հիմնականում Ռուսաստան։ Վերջին տարիներին Ռուսաստանի հետ քաղաքական պատճառներով վիզային ռեժիմի փոփոխությունը ավելացրել է գործազուրկների թիվը։ Տարածաշրջանում հայապահպանության խնդրի լուծման միակ ուղին նոր աշխատատեղերի բացումն է։ Նինոս Մինդայում գործող ՍԱՏԱԽ ընկերությունում այժմ աշխատում է ավելի քան 500 մարդ։ Կարող եմ ասել, որ այդ 500 մարդկանցից երևի 1-2-ը մեկնած լինեն Ռուսաստան, իսկ մնացածը նույնիսկ ցանկություն չունեն։ Արտասահմանում շատ ջավախցիներ կան, ովքեր մեծ հաջողությունների են հասել իրենց բիզնեսում, ասում է գործարարը, և եթե նրանցից անգամ մի քանիսը իր բիզնեսի մեկ մասնաճյուղը բացի Ջավախքում, ապա հայաբնակ երկրամասը շատ արագ կզարգանա, առավել ևս, որ կան տարածաշրջանային առևտրի կենտրոն դառնալու բոլոր նախադրյալները։ Վահե Կոստանդյան, Հարություն Վարդանյան, Հայլուր, Ջավախք։ 35 մարդ այսօր աղիքային սուրվարակով տեղափոխվել է Նորքի ինֆեկցիոն հիվանդանոց, 28-ը մանկահասակ են, 7-ը մեծահասակ։ Նրանք բոլորն են Նուբարաշենի 11 փողոցի բնակիչներ են։ Վարակի պատճառը ըստ հանրապետության գլխավոր վարակաբան Արա Ասոյանի ջուրն է։ Վարակաբանը տեղեկացրել է, որ հիվանդների վիճակը կայուն է, միջին ծանրության նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Արա Ասոյանը նաև հերքել է լուրերը, որ այս աղիքային վարակը որևէ առնչություն ունի Եվրոպային համակած բանջարեղենից ինֆեկցիայի բռնկումների հետ։ Մասնագետը խորհուրդ է տալիս Նուբարաշենի բնակիչներին առայժմ ջուրը օգտագործել միայն եռացնելուց հետո։ Այս հիվանդությունը որևէ կապ չունի, որևէ բանջարեղենային վարակի հետ, ասենք այսօր դուք գիտեք տարածված է շատ այդ վարունգի հետ կապված վարակը Եվրոպայում, սա լրի վայրը, այստեղ մենք միանշանակ գործունենք վթարված ջրատարների հետ, այդ ջրով տարածված վարակի հետ, միանշանակ։ Իսկ գերմանացի գիտնականները շարունակում են փնտրել աղիքային վտանգավոր բացիլի տարածման աղբյուրը, վերջին տվյալով վարակ արդեն 19 մարդու կյանք է տարել, իսկ մոտ 2000-ը վարակված է։ Գրեթե բոլորը կամ Գերմանիայում են, կամ Գերմանիայից վերադարձած զբոսաշրջիկներ։
Աղիքային վարակի հարուցիչը գիտնականների համար դեռ հանելուկ է մնում։ Մինչդեռ զոհերի թիվը Եվրոպայում աճում է, այն արդեն հասել է 19-ի, 18-ը մահացել են Գերմանիայում, 1-ը Շվեդիայում։ Մահաբերվածին արդեն թափանցել է եվրոպական 12 երկրներ։ Այսօր 4 նոր վարակվածներ են հայտնաբերվել Բրիտանիայում, եւս 1-ը Ֆինլանդիայում։ Ընդ որում գրեթե բոլորը Գերմանիայից նոր վերադարձածներ։ Շատ երկրներում քաղաքացիներին թեև չեն արգելում այցելել Գերմանիա, բայց խորհուրդ են տալիս վերադառնալիս ուշադիր լինել եւ կասկածելի ախտանիշեր նկատելիս անմիջապես բժշկի դիմել։ Ընդհանուր առմամբ այսօր Եվրոպայում մոտ 2000 վարակակիր կա, ըստ էությունների վարակը նույնիսկ հասել է օվկիանոսից այն կողմ՝ Միացյալ Նահանգներ։ Օկլահոմայում հիվանդանոց են տեղափոխվել 2 երեխա, գրեթե նույն ախտանիշերով։ Իսկ վարակի օջախ Գերմանիայում խոճապային դրամադրություն է, նույնիսկ դպրոցներ են փակվում, մարդիկ թարբ բանջարեղենից եւ կանաչներից հրաժարվում են։ Հիվանդության տարածման ստույգ աղբյուրը հայտնաբերելու գործում գերմանացիներին են միացել նաև չին գիտնականները։ Նրանց հետազոտությունները ցույց են տվել, որ եվրոպական բացիլի վրա հակաբիոտիկները չեն ազդում։ Միաժամանակ պարզվել է, որ նոր բացիլը գրեթե 100%-ով նման է կենտրոնական Աֆրիկայում տարածված ագրեսիվ հարուցչին, որը նույնպես ուժեղ լուծ է առաջացնում։ Իսկ այս ամբողջ վարունգային պատմությունից տուժած Իսպանիան մտադիր է փոխհատուցում պահանջել Գերմանիայից։ Իսկ զբանե այդ երկրի վրա անկած կասկածի ստվերը լուրջ վնաս է հասցրել ատնտեսությանը, քանի որ իսպանական բանջարեղենի արտահանումը հանիրավի դադարեցվել էր։ Լուսինե Քոշեցյան, Հայլուր։ Հայ գիրքը Վարշավայի գրքի 2-րդ միջազգային տոնավաճառում հայկական տաղավարը ձևավորված է երկու կարևոր միջոցառումներ խորհրդանշող պաստառներով՝ հայկական տպագրության 500-ամյակ եւ Երևանը 2012 թվականին գրքի մայրաքաղաք։ Մեր տաղավարը այցելուների պակաս չի ունեցել, հայ գրատպության 500-ամյակին ընդառաջ Հայաստանը ընդլայնում է մասնակցությունը գրքի միջազգային ցուցահանդեսների եւ տոնավաճառների։ Այս տարի հայ գիրքը եղել է Ժնևում, Լոս Անջելեսում, Սալոնիկում, Թեհրանում։ Վարշավայից հետո էլ մինչև տարեվերջ Հայաստանը կմասնակցի Պեկինի, Ֆրանկֆուրտի, Լոնդոնի գրքի միջազգային ցուցահանդեսների։ Իդեպ Լեհաստանում մեր գրքի ներկայության մասին հայտնի էր դեռևս միջնադարում Վարշավայում է պահվում Կիլիկյան Սկևրայի հրճակավոր ավետարանը, որի վրա ձեռք դրած թագադրվելիս երթվել է Լևոն 2-րդ մեծագործը։ Սկևրայի պատճեն Լեհ ժողովուրդը հանձնեց Ռոմից ժամանած Ռոմի պապ Բենեդիկտ 16-րդին ի նշան իրեն հայրապետական այցի Լեհաստան, մյուս պատճենը պատրաստվեց Լեհաստանի իշխանությունների կողմից եւ այն հանձնվեց Վեապար հայրապետ հայոց կաթողիկոսին։ Սկևրայի ներկայությունը Լեհաստանի տարածքում եւս մեկ անգամ հիշեցնում է այն մասին, որ մեծ են ընդհանրապես մեր առնչությունները Լեհերի հետ, հայ-լեհական գրական մշակութային կապերը։ Նախագահ Սարգսյանը այսօր ընդունել է Սիմոնյան կրթական հիմնադրամի նախագահ Սեմ Սիմոնյանին։ Հիմնադրամի նախագահ հանրապետության ղեկավարին է ներկայացրել Երևանում հիմնադրամի կողմից կառուցվող և արդեն օգոստոսին շահագործման հանձնվելիք ստեղծարար տեխնոլոգիաների կրթական կենտրոնի հնարավորություններն ու ծրագրերը, որոնք ուղղված են Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացմանը, այդ ոլորտում երիտասարդների համար մասնագիտական ուսուցողական ծրագրերի իրականացմանը։ Սերժ Սարգսյանը ողջունել է Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառման ժամանակակից մշակույթի ձևավորման ուղղված հիմնադրամի նախաձեռնությունը, այն համարելով արդի պահանջ եւ անհրաժեշտություն։ Զրուցակիցները խոսել են Հայաստանում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացման հեռանկարների եւ մեր երկրում Սիմոնյան կրթական հիմնադրամի գործունեության հետագա ծրագրերի մասին։ Մեր երկրում տնտեսական շահավետ գործակցություն է փնտրում ռուսական շինարարական հսկան Ստրոյ Տրանսգազը, որի ներկայացուցիչները արդեն հանդիպել են Հայաստանի էկոնոմիկայի, տրանսպորտի եւ կապի, էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարների հետ, քննարկել թե ինչ նախագծերի եւ շինարարական աշխատանքների կարող են մասնակցել։ Ստրոյ Տրանսգազը ներկայացված է աշխարհի 1.5 տասնյակ երկրում, այն տեխնիկապես հագեցած հզոր շինարարական կառույց է։ Ընկերության ներկայացուցիչները Հայաստանում ուսումնասիրում են մեր երկրի զարգացումները, հատկապես շինարարության ոլորտում։ Ռուսական խոշոր Ստրոյ Տրանսգազ շինարարական ընկերությունը հայաստանյան շուկայում վստահելի գործընկերներ է փնտրում։ Կազմակերպությունը տարբեր բնագավառներում է մասնագիտացված՝ ճանապարհներից մինչև մետալուրգիական գործարանների ենթակառուցվածքների շինարարություն։ Հայաստանը հետխորհրդային ամենագազիֆիկացված երկրներից է, շուտով գազիֆիկացման համակարգը արդիականացման կարիք կունենա։ Ստրոյ Տրանսգազը դրանով էլ է զբաղվում։ Մոդեռնիզացիա մետալուրգիչեսկիх заводов
Մենք արդիականացնում ենք մետալուրգիական գործարանները, կառուցում ենք նորերը։ Այստեղ ենք ուսումնասիրելու շուկան եւ հասկանալու թե ինչ ծրագրերից կարող ենք սկսել։ Շինարարական կառույցը հետաքրքրված է նաեւ հյուսիսարավ ճանապարհի, Հայաստանում հիդրոէլեկտրակայանների ու գյուղական ճանապարհների կառուցմամբ։ Գյուղական ճանապարհները կառուցելիս կարող են առաջարկել տեխնոլոգիական նորամուծություններ, ինչպես կառուցել Էժան առավել որակյալ ճանապարհ, որը առնվազն 10 տարի հնարավոր լինի շահագործել։ Տեխնոլոգիական նորամուծությունների առաջարկներով Ստրոյ Տրանսգազ աջակցելու է գործընկերը Գոս Պրոյեկտ Ստրոյը։ Հայկական շուկան մեզ հետաքրքրում է, նախ հետխորհրդային երկրներից դինամիկ զարգացողներից է։ Մենք տեխնոլոգիական նորամուծությունների մեր առաջարկները կարող ենք ներկայացնել ամենատարբեր ոլորտների համար։ Հայաստանում Ստրոյ Տրանսգազը համագործակցելու է ԲԱՄՕ ընկերության հետ և փորձելու նախագծեր կազմել իրականացնել մեր երկրում և արտասահմանում։ ԲԱՄՕ-ի հետ Ստրոյ Տրանսգազը մտադիր է ստեղծել համատեղ ընկերություն Armstroy Transgaz անվանմամբ։ Տնտեսական տարբեր ինֆրաստրուկտուրաներում իրենք կարող են հանգիստ մասնակցել։ Իրենց փորձը և կարողությունները հանգիստ տալիս են այդ հնարավորությունը, ինչը որ մեզ մոտ միշտ պակասում է։ Հայաստանը ռուս շինարարների համար ունի հասկանալի շուկա, գործունեություն սկսելու համար խոչընդոտներ չկան և համոզված են, այստեղ աշխատելու մեծ հեռանկար կա։ Արմինե Պետրոսյան, Տիգրան Բաբայան, Հայլուր։ Ծնողական խնամքից զուրկ երեխաներին ընտանիք, իսկ ընտանիքներին երեխա, այս նպատակով Հայաստանում իրականացվող խնամատար ընտանիքների ծրագիրը թե փորձնականից անցել է գործնական փուլ, սակայն այս 5 տարվա ընթացքում խնամատար ընտանիքների թիվն ու աշխարհագրությունը գրեթե անփոփոխ է։ Խնամատար ծնողների հասցեն դեռ լոռին և գեղարքունիքն են։ Նախագծի պատասխանատուների համոզմամբ ծնողազուրկ երեխաների խնամքի այլընտրանքային 4 տարբերակներից նախընտրելին թե ֆինանսապես և թե բարոյահոգեբանության տեսանկյունից խնամատարությունն է։ Ծնողական ժողովին տիկին Այդան շիկնելու պատճառ չունի, կարոն դպրոցում լավ է սովորում, վարքն օրինակելի է։ Երկրաշարժին ամուսնու և զավակին կորցնելուց հետո ընտանիքը համալրվեց, 4 տարի առաջ իր մեջ ուժ գտավ և խնամատարության ծրագրով մանկատան 9-ամյա տղան դարձավ իր ընտանիքի անդամը։ Երբ որ հոգեբանները գալիս ու խոսում էին, ասենք ընտանիքում երեխային պահելու, նրան կերակրելու, նրա հետ վարվելու ձևերը, սարմանում ենք։ Հիմա սակայն խնամատար ծնողն այդ դասընթացների կարիքը զգում է, պատանին երիտասարդանում է, ձևավորվում են վարքագիծը, բնավորությունը, նրան ճիշտ դասերակելու համար հոգեբանի խորհուրդներն անհրաժեշտ են։ Ընտանիքում եմ, մամաս է, ինչ ուզում եմ, անեմ։ Հայաստանի մանկատներում մշտական խնամքի տակ է 800 երեխա, մանկատների բեռնաթափման պետական ծրագրով արդեն 5-րդ տարին իրականացվում է խնամատար ընտանիքների նախագիծը։ Երեխայի խնամքի համար պետությունն ամսական յուրաքանչյուր ընտանիքի համար նախատեսում է 50,000 դրամի մոտ գումար։ Խնամատարության սոցիալական փաթեթն ավելի էժան ու շահեկան է, քան մանկատունն ու որդեգրումը։ Հոգեբանական խնդիրներից բացի խնամատար ընտանիքներին տրվող գումարի դեպքում խնայվում են մանկատան լրացուցիչ ծախսերը։ Գործընթացը պետք է իհարկե զարգանա տարիների ընթացքում և այն երեխաները, որոնք հնարավոր չեն կենսաբանական ընտանիք վերադառնան, և այն երեխաները, որոնք չեն որդեգրվում, խնամքի այլ ընտրանքային ձև ընտրվեն խնամատար ընտանիքները։ 20 խնամատար ընտանիքում խնամվում է 24 երեխա, մանկատնից երեխան տեղափոխվում է նախապես ուսումնասիրված և վերապատրաստված ընտանիք։ Խնամատար ծնողներ դառնալու համար առաջին իսկ հանդիպմանը ցուցակագրվեցին հարյուրավոր հայրիկ-մայրիկներ։ Նախագծի հեղինակային եռանկյունին կառավարությունը, ՀՈՖ-ն ու ՅՈՒՆԻՍԵՖ-ը ծրագիրն այս պահին արդյունավետ են համարում, միայն թե այն սահմանափակ է։ Երեխաները ընտանիք են ձեռք բերել, ընտանիքները համոհոտ են ձեռք բերել երեխաներին ընդունելով իրենց ընտանիքներ։ Կան մանկավարժներ, որոնք արդեն անցել են թոշակի, բայց լավ ուժ ունեն դեռ։ Գիտեք, երեխաների հետ հավես ունեն, կարող են աշխատել։ Մենք պետք է օգտագործենք այդ ներուժը։ Խնամատար ընտանիքներում տեղավորված երեխաներն ապահով ձեռքերում են։ Բողոքներ սոցապնախարարությունն առայժմ չի ստացել։ Պետությունը պատրաստ է ծրագիրը շարունակել վերահսկողության տակ պահել երեխաների ապագան։ Հիմնական վերահսկողական գործունեությունը դրված է համայնքի համապատասխան հանձնաժողովի վրա, որը իրավունք ունի ցանկացած ժամանակ մտնելու խնամատար ընտանիք վերահսկելու, արդյոք պետության կողմից տրված գումարը ծառայում է նպատակին, արդյոք երեխան ստանում է անհրաժեշտ փաթեթը, որը նախատեսված է նրա խնամքի և դաստիարակության համար։ Լեռնուհի Գևորգյանն աշխատանքի բերումով հաճախ է այցելում խնամատար ընտանիքներ, փոքրիկների վրա ընտանեկան ջերմության ազդեցությունը զգում է առաջին իսկ բառից։ Խնամատարությունը դա մի գործընթաց է, որը նախ հասարակության համար շատ բաց է, վերահսկելի է ավելին, քան ասենք որդեգրման գործ ընթացը։ Նոր կյանքն աշխարհի գույները փոխել է Կարոյի աչքերում։ Անկեղծանում է, դպրոցական խաղերն առայժմ աղջիկների հետ չեն։ Հունիս Մեկյան հիշարժան րոպեներն անցկացրել է քրոջ ու մայրիկի հետ։ Հենց նրանք շունչը պահած պատուհանից չեն հեռանում, մինչև հեծանվով տան տղամարդը բակում չի հայտնվում։ Մայա Խաչատրյան, Հրաչյա Պապինյան, Հակոբ Թումանյան, Լիլիթ Յոլչյան, Հայլուր։
Ուժեղ կարկուտը իսկական արհավիրք է դարձել Ջերմուկի համար, մոտ 35 րոպե անդադար կարկտահարությունից մեծապես վնասվել է փարթամբուսականությունը։ Եղևնիներն ու կանաչ պուրակները ծածկվել են 20 սանտիմետրանոց կարկուտի սպիտակ շերտով։ Այս տարածքի համար անսովոր մեծությամբ կարկտահատիկներից ծառերի կանաչ սաղարթը համայնքի գրեթե բոլոր հատվածներում ցանցանման է դարձել։ Տեղացած ուժեղ կարկուտից տուժել են նաև տնկված հազվագյուտ ծաղիկներն ու թփերը, որոնց մի մասը արդեն ծաղկել էին։ Այստեղ ծաղիկների ծաղկման հաջողականությունը այնպես է հաշվարկված, որպեսզի ոչ ձմեռային ամիսներին շուրջ բոլորը անընդհատ ծաղիկներ լինեն։ Ջերմուկ զբոսաշրջային քաղաքը մշտապես գեղեցիկ պահելու ջանքերը դժվարացրել են նաև նախորդ օրը գրանցված ուժեղ քամին, ինչի հետևանքով քաղաքում տապալվել է 4 ծառ։ Հիշեցնեմ, վերջին օրերին Վայոցձորի տարբեր համայնքներում տեղացած ուժեղ կարկտահարությունը մեծ վնաս է հասցրել նաև մարզի գյուղատնտեսությանը։ Սուր զգացողությունների սիրահարների թաղամաս Սեչմյածնի Չարենցի թաղամասի բնակիչներն են իրենց այսպես բնորոշում։ Այստեղ ամեն վարկյան կարող ես հայտնվել վտանգավոր իրավիճակում, օդում պարող անկանոն էլեկտրալարեր, որ պատրաստ են թեթև քամուց արագ կտրվել, ու ցավալի հետևանքները անխուսափելի կլինեն։ Անորակ էլեկտրամատակարարումն ու հոսանքի տատանումները նաև կենցաղային տեխնիկայի փչանալու պատճառ են դառնում։ Չարենցի փողոցի բնակիչները հույս ունեն, որակյալ էլեկտրամատակարարումը մի գեղեցիկ օր էլ կհասնի իրենց թաղամաս, հատկապես մեր այս ռեպորտաժից հետո։ Կենցաղային տեխնիկա օգտագործելուց առաջ Չարենց թաղամասի բնակիչները դիմում են վոլտմետրի օգնությանը։ Եթե գործիքն արձանագրում է 220 վոլտ լարում, ուրեմն կարելի է գործի դնել սառնարանը, լվացքի մեքենան կամ համակարգիչը։ Բայց որպես չգրված կանոն, հոսանքի ցուցիչն այստեղ 190 վոլտից բարձր լարում դեռևս չի արձանագրել։ 18 տարի ձգվող այս իրավիճակը բնակիչներին արդեն իզորու չեն հանդուրժել։ Անորակ էներգամատակարարումից շատերն են տուժել։ Տիկին Լարիսան արդեն ստիպված է լվացքը ձեռքով անել։ Նրա լվացքի մեքենան օրեր առաջ խափանվեց հոսանքի տատանման պատճառով։ DVD-ը վառվել, սառնարաններն վառվել, հեռուստացույցներն վառվել, մեկ էլ թուլանում ուժեղանում է, սևանում է հոսանքը, լրիվ սև, ազնությամբ լրիվ սև։ 50 տնտեսություն ունեցող թաղամասը սպասարկում է այս երեք մալուխների միջոցով, դրանք էլ բնակիչներն են հասցրել թաղամաս և ով ինչպես կարողացել է հոսանքը տուն է հասցրել։ Շրջանցելով տեխնիկական անվտանգության բոլոր կանոնները, բնակիչները որպես հենասյուներ օգտագործել են մետաղական խողովակները, մշտական վտանգ ստեղծելով հենց իրենց համար։ Երկաթե տրուվաներ ատնգած, հոսանքը վրով գալիս է, որտեղ կպնում է կրիշեքին կամ այդ հոսանքը կպապտրուբին, որտեղ որ խողովակին ձերտվեցին, հոսանքը խփում է։ Բնակիչների ասելով, սա թաղամաս է սուր զգացողությունների սիրահարների համար, հատկապես անձրևի ձյան և քամու ժամանակ հնամաշ քայքայված ու ճկված մալուխները սկսում են օդում պարել, շատ հաճախ էլ պոկվել, ընկնել հենց մարդկանց ոտքերի տակ։ Տարի 2-3 անգամ էս լարերը փրթվում ընկնում է, զանգում ենք էլեկտրիկներին, ասում ենք խնդրեմ ենք գալուս ջան, Գոգոր ջան, մի հատ անջատեք, հելնենք, ապրտենք, որ նորից լույս ունենանք, մի հատ հետև քամի ալնը մեկ էլ սաղ փրթվում թափմա, այդ փրթված ընգած մոմենտին մեկին կտատոկը կսպանի, կլենք խայտու խայտարան։ 18 տարի առաջ թաղամասն ինքնակամ էլեկտրաֆիկացած բնակիչները բազմաթիվ նամակներով դիմել են ոլորտի պատասխանատուներին, խնդրելով հարցին պրոֆեսիոնալ մոտեցում ցուցաբերել և թաղամասն ապահովել որակյալ էլեկտրաէներգիայով։ Էներգետիկայի պետական տեսչության մասնագետները եկել, տեսել և համոզվել են, որ այստեղ էլեկտրամատակարարման օդային բաշխիչ ցանցը իրոք անմխիթար վիճակում է։ Խնդիրը ներկայացրել են Հայաստանի էլեկտրացանցերին, պարզվել է վերակառուցումն ընդգրկված է հեցի 2010 թվականի ներդրումային ծրագրում։ Կեսի կեսն է արված, լարերը դեռ միացված չեն, լիարժեք գործ արված չի։ Պատստանցիային կառուցել, բայց մեր թաղամասում չի կառուցվել, կողքի թաղամասում է կառուցվել, թե դրանից մեզ հոսանք կհասնի, թե չի հասնի, չենք կարասենք։ Տեսախցիկից հրաժարվելով Էլցանց Հեչմիածնի տեղամասի տնօրենը հայլուրի միջոցով փոխանցեց, որ նախագծով նախատեսված, սակայն անավարտ մնացած վերակառուցումը կշարունակվի նաև այս տարի։ Առաջին կիսամյակը, որի ընթացքում ոչինչ չարվեց, շուտով կավարտվի։ Բնակիչներն իրենց լույսավոր հույսերը փորձում են կապել տարվա մյուս կեսի հետ։ Հայկուշ Ասլանյան, Հայկ Քոչարյան, հայլուր։ Ազգային ինքնորոշ միավորման նախագահը այսօր խոսել է ընտրական բարեփոխումների և ընդդիմություն իշխանություն երկխոսության մասին։ Պարուր Հայրիկյանի կարծիքով քաղաքական օրակարգում պետք է լինի նախ ընտրական համակարգի բարեփոխման հարցը, իսկ հակ իշխանություն երկխոսության թեմայի վրա հասարակության ուշադրությունը անտեղի է բերվում։ Այս առաջնորդը գործող ընտրական համակարգի շրջանակում ոչ արտահերթ, ոչ էլ հերթական ընտրությունների արդարությանը չի հավատում։ Հակ իշխանություն շփումներում Հայրիկյանը արմատական նպատակադրումներ չի տեսնում, իսկ այս առաջիկա ընտրություններին միայնակ մասնակցելու ցանկություն չունի, եթե մասնակցեն միայն դաշինքով և խորհրդարանում մեծամասնություն դառնալու և ընտրական համակարգը փոխելու հույսով։ Այս դաշինքի բարձրագույն նպատակն է շեշտադրվում,
եւ հնարավորություն է տրվում բոլոր նրանց, ովքեր որ կամենում են Հայաստանը տեսնել ժողովրդի սեփականություն դարձած մի պետություն, նրանք կարող են այս դաշինքին միանալ։ Դաշինքի գործողությունների քայլերը նույնպես ընդգծված են։ Բոլոր քաղաքական կուսակցություններս մեր առանձին բոլոր նպատակները դնում ենք մի կողմ եւ առաջնորդվում ենք մի բանով. Հայաստանը դառնալու է կատարյալ ժողովրդավարության այդ մոդելով առաջնորդվող երկիր։ Այսօր Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի ունեցած հոբելենական համերգով մեկնարկել են Հայաստանի Հանրապետության և ԽՍՀՄ ժողովրդական արտիստ հայ մեծանուն կոմպոզիտոր Էդվարդ Միրզոյանի 91-ին նվիրված հանդիսությունները։ Միրզոյանը 20-րդ դարի հայ ազգային երաժշտ արվեստի լեգենդներից է, որի երաժշտությունը սիրում և գնահատում են ոչ միայն Հայաստանում և ԱՊՀ պետություններում։ Արդեն 70 տարի է, ինչ Միրզոյանը իր տաղանդավոր ներկայությամբ հարստացնում է հոգևոր գանձարանը և ոգեշնչում երաժշտական նոր սերունդների։ Հոբելենական հանդիսությունները կշարունակվեն մինչև տարեվերջ, բացի համերգներից կհրատարակվի երաժշտի հուշագրությունը, ինչպես նաև կհնչեն մինչև որոշ չկատարված ստեղծագործություններ։ Հոբելենական համերգին ներկա են եղել Հանրապետության առաջին դիգին Ռիտա Սարգսյանը, ՄՀԱՓՀ հայրապետը վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Ամեն ինչ մանուկների համար եւ մանուկների մասնակցությամբ Երևանում Մոսկվայի տուն մշակութային կենտրոնում բացվել է Մանկության աշխարհ էքսպո 2011 ցուցահանդես վաճառքը։ 5-րդ էքսպոն կազմակերպիչները նվիրել են երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Երեխաների եւ դպրոցահասակների համար գրքեր, հագուստ, սնունդ եւ նույնիսկ ժամանցային ծրագրեր այս ամենը դեռ 2 օր են կտրվի։ Ցուցահանդեսը անցկացվում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի եւ էկոնոմիկայի նախարարությունների, ինչպես նաեւ Հայաստանի արդյունաբերողների եւ գործարարների միության աջակցությամբ։ Մանկության աշխարհ էքսպոյի ընթացքում կլինեն նաև մրցույթներ, լավագույն ֆոտո, նկար, մանկական հագուստ, պարային համույթ համանակարգերում։ Տեղական և արտասահմանյան արտադրողների ապրանքներից բացի ցուցահանդեսին ներկայացվել են նաև Հայաստանի մանկատների սաների աշխատանքները։ Մանկատան երեխաները իրենց ստեղծագործությունները, ձեռքի աշխատանքները բերում են այստեղ և ցուցահանդես վաճառք է կազմակերպվում։ Եվ այս ցուցահանդեսի վաճառքից ձեռք բերված գումարը իրենք տնորինում են և դրանով նրանք ինտեգրվում են հասարակության մեջ։ Որոնք են երևանյան այն սրճարանները, որտեղ հարգվում են մարդկանց տարական իրավունքները, օրինակ չծխողների։ Այսպիսի մոնիտորինգ են իրականացրել Կանաչաստան կազմակերպությունն ու քաղաքապետարանը։ Այսօր մի խումբ երիտասարդ ակտիվիստներ այցելել են սրճարաններ և ռեստորաններ, որտեղ չծխողների և ծխողների տաղավարները առանձնացված են և 10 հաստատությունների հատուկ շնորհակալագրեր հանձնել։ Հակածխախոտային ակցիայի ակտիվիստները կանգ չեն առնելու և շարունակելու են պայքարը ծխելու վատ սովորության դեմ։ Հակածխախոտային արշավը մայրաքաղաքում շարունակվում է։ Կանաչաստան հասարակական կազմակերպությունն ու Երևանի քաղաքապետարանը պայքարում են հասարակական վայրերում ծխելու և սահմանված նորմերին հետևելու համար։ Համառությամբ ու ծխախոտի ծուխը ճեղքելով պատվոգրեր էին հանձնում լավագույն սրճարաններին։ Եթե ինչ-որ սրճարան կամ ռեստորան ես նստում եմ, ես կցանկանայի, որպեսզի մթնոլորտը չախտոտի իմ դիմացի նստածը։ Եթե ինքը ծխում է, թող գնա կողքի կաֆե կամ չգիտեմ, առանձին հատուկ ինչ-որ տեղեր ստեղծեմ, որպեսզի չծխող մարդիկ իրենց վատ չզգան։ Ակցիայի մասին երիտասարդները տեղեկացել են սոցիալական ցանցերի միջոցով։ Քաղաքապետարանն այս անգամ մասնակիցների կողքին է ու հորդորում է հետևողական լինել։ Հիմա էլ իրենք են խոստանում հասարակական վայրերում ծխելու դեմ սահմանափակումներ են լինելու։ Պատժամիջոցների կիրառումը կսկսվի այն ժամանակ, երբ որ վարչական իրավախախտումների վերաբերյալ, Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում մտնի այդպիսի մի կետ, որ հանրային սննդի օբյեկտներում, եթե առանձնացված են տարածքներ, ապա ինչ-որ չափով դուգանքի չափեր նշանակվեն։ Հայ տղամարդկանց ավելի քան 52%-ը ակտիվ ծխող է, ինչը առավել դժվարացնում է ակցիայի մասնակիցների աշխատանքը, բայց միևնույն է, նրանք չեն հանձնվելու։ Հիմա Կանաչաստանի երիտասարդները սպասում են, թե երբ է ազգային ժողովում քննարկվելու ծխելու մասին նոր օրենքը։ Ներկայիս օրենքը հակածխախոտային չունի համապատասխան ենթաօրենսդրական ակտեր, որը թույլ կտա ոստիկաններին կտա այն բոլոր իրավասությունները, ինչի հիման վրա նրանք կտուգանեն ծխողներին, որոնք կծխեն արգելված վայրում։ Ավելի քան 10 սրճարան ու ռեստորան այսօր ստացան շնորհակալագրեր չծխողների ու պասիվ ծխողների իրավունքների պաշտպանության համար։ Երիտասարդները վստահ են, այս ակցիան շատ շուտով տալու է իր արդյունքները ու վերջապես ստիպելու մարդկանց հրաժարվել մահացու սովորությունից։ Տիգրան Դանիելյան, Էդգար Դավթյան, Հայլուր։
Վաճառված ապրանքը հետ չի ընդունվում ցուցանակը ըստ փորձագետների ոչ միայն սխալ է, այլև հակաօրինական, քանի որ սպառողների իրավունքների մասին օրենսդրությամբ ցանկացած ապրանք պետք է հնարավոր լինի վերադարձնել։ Եթե սպառողական շուկայում այս հարցը քիչ թե շատ կարգավորված է, ապա ժամանցային բիզնեսում ճիշտ հակառակը։ Բոլորն են հիշում Սարաքոնորի տապալված համերգը, որի տոմսերը այդպես էլ չեն վերադարձվել։ Հատուկ ռեպորտաժի այսօրվա թողարկումը նվիրված է խաբեբաներին և նոր ժամանակների խարդախություններին։ Խաբեբաները առանց սահմանների թողարկումը կարող եք դիտել Զինուժից ամիջապես հետո ժամը 23-ին։ Նա եկավ ու ցնցեց ամբողջ Հայաստանը, մեծ շուկով, մեծ համբավով, բայց մինչև այդ էլ ցնցել էր Ռուսաստանը։ Ժիրնովսկին ասաց Արտուր Նինադը, ով էր նա երիտասարդ խաբեբա Արտուր Պողոսյանը, ով ՆԱՍԱ-ի գիտնականն էր համարվում։ Նամակը ստացվել է ՆԱՍԱ 66 մել ուղասցեից։ Ինչպես բացահայտվեց տարվա ամենամեծ ու աննահանջ խաբեբան։ Придёт время, и все поймёте, что я не обманщик։ Հատուկ ռեպորտաժը ներկայացնում է խաբեբաների ու ամենամեծ խաբեբայությունները այդ ճարքում եւ առաջինը Սարա Քոնորի համերգը հայաստանի մասնակցությամբ։ Դաբավկական պրինցիպ չեն։ Գրեթե 20 միլիոն դրամի տոմս վաճառելուց եւ համերգից 24 ժամ առաջ պարզվեց, որ համերգը չի կայանալու։ Բայց արդյոք Սարան համաձայնել էր սկզբանե։ Աբրուլի մանչիկ։ Նոր հազարամյակի նոր խաբեբաները հյուրախաղերով Հայաստանում Արտուր Պողոսյանի նվաճումներով, Վիեշ մյուզիկա համերգներով, ինչպես նաև ամերիկյան գրին քարտի էլեկտրոնային հաղթողներն ու նորաշեն ընկերության այդպես էլ չկառուցված շենքի ոդիսականը։ Խաբեբաններ առանց սահմանների։ Եվ վերջում Եվրոպայի 2012 թվականի առաջնության ընտրական փուլի Ռուսաստան-Հայաստան դիմակայությունը ավարտվեց ռուս ֆուտբոլիստների հաղթանակով։ Առաջին խաղակեսի առաջին րոպեները անցան մեր մրցակցի առավելությամբ, սակայն 10 րոպե անց խաղի առաջին վտանգավոր պահը մեր հավաքականն ունեցավ, նպաստավոր դիրքից բռնեց Յուրա Մովսիսյանը։ Իսկ հանդիպան 25-րդ րոպեին նույն Մովսիսյանը փոխանցումից հետո Մարկոս Պիզելին մեն մենակնալով դարպասապահի դիմաց գրավեց ռուսների դարպասը։ Մեր ֆուտբոլիստների ուրախությունը ցավոք կարճ տևեց, ռուսները արագ հակագրող ձեռնարկեցին և 1 րոպե անց հաշիվը հավասարվեց 1-1։ Առաջին խաղակեսի վերջնամասում մեր տղաները կրկին ակտիվ էին, սակայն արդեն վստահ էր գործում դարպասապահ Հակիմ Ֆեևը։ Երկրորդ խաղակեսում նույնպես ընթանում էր հավասարպայի հարցակային միակընթարթ, Ռուսաստանի հավաքականի հարցակողին աչքաթողանելը թանկ ուստեց մեր հավաքականի վրա։ 58-րդ րոպեին Պավլյուչենկոն առաջ մղեց իր թիմին, իսկ 71-րդ րոպեին էլ իրացրեց 11 մետրանոց հատվածը։ Խաղավարտին հայ ֆուտբոլիստները նետվեցին առաջ, ունեցան գոլային պահեր, Մխիթարյանի հարվածից հետո գնդակը նույնիսկ հայտնվեց ցանցում, սակայն գոլը մրցավարը չհաշվեց, պատճառաբանելով խաղից դուրս վիճակը։ Այսքանը տաղավարում ձեզ համար աշխատում է Շահանե Մերժումյանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյանով։